Երնեք, ինչպես հայտնի է կառավարության որոշմամբ 27 փրկարար մարդաս իրական առաքելության ներքել էր Թուրքիա, 29 փրկարար Սիրիա։ Եվ քանի որ այս հարցը լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում էր, ուստի որոշեցինք այս ձևաչափով ներկայանալ, հնարավորություն տալ ձեզ, որպեսզի ձեր հարցերն ուղղեք մեր փրկարարներին։ Կոնկրետ կատարված աշխատանքի վերաբերյալ, ինչու եմ սա շեշտում, որովհետև քաղաքական բնույթի հարցերի հասցեատերը իրենք չեն։ Նախ լսենք նրանց, որից հետո կանցնենք արդեն հարցերին։ Կատարված աշխատանքները ձեզ կներկայացնի ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ հերթափոխի պետ Գարի Արմղանյանը, փրկարար ծառայության փոխնդապետ։ Սույն թվականի փետրվարի 6-ին 855-ին սեսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունից տեղեկատվություն ստացվեց, որ Թուրքիայի Գազիանտեփ քաղաքից 33 կիլոմետր հյուսիս-արևմուտք 7 ուղ մագնիտուդով երկրաշարժը գրանցվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյան ցնցման ուժգնությունը 10-11 բալ։ Ժամը 9:30-ի սահմաններում համընդհանուր աղետների ազդարման և համակարգման համակարգի միջոցով Թուրքիայի Հանրապետությունը պաշտոնապես դիմեց Միացյալ ազգերի կազմակերպություն հումանիտար օգնության համար։ Միջազգային օգնության խնդրանքով մակ էր դիմել նաև Սիրիայի արտգործնախարարությունը։ Օգնության խնդրանքի մասին սահմանված կարգով զեկուցվեց ՄԱԿ-ի միջազգային որոնապրկարական խորհրդատվական խմբի ազգային համակարգողին և փրկարար ծառայության տնօրենին։ Պատրաստականության աստիճանի բերվեց միջազգային որակավորում ունեցող քաղաքային որոնապրկարական հայկական թիմը։ Փետրվարի 7-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում կայացրեց տուժած երկրներ ուղարկել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ՄԱԿ-ի միջազգային որոնողափրկարական խորհրդատվական խմբի չափորոշիչներին համապատասխան միջազգային որակավորում ունեցող քաղաքային որոնողափրկարական թիմեր։ Փետրվարի 8-ին հատուկ չվերթներով Երևանի ժամանակով ժամը 3-ին Թուրքիա և ժամը 10:20-ին Սիրիա մեկնեցին հայկական քոփ թիմերը, որոնց կազմում համապատասխան ընդգրկված էին 27 և 29 փրկարարներ։ Այդ թվում բժիշկներ, կինոլոգներ, ճառագայթային, քիմիական և կենսաբանական իրավիճակի մոնիտորինգի մասնագետներ։ Քոփ թիմերը հագեցված էին 7 օր ինքնաբավ աշխատելու հնարավորությամբ, այդ թվում սնունդ, ջուր, վրանները, գույք, տեխնիկան։ Հայ փրկարարները տեղակայման բազա ծավալեցին Թուրքիայի Ադիաման քաղաքում և Սիրիայում համապատասխանաբար Հալեբ քաղաքում։ Աղետի գոտում շուրջ մեկ շաբաթ տևած որոնողափրկարական գործողությունների արդյունքում միջազգային որակավորում ունեցող հայկական քոփ թիմերը, համագործակցելով տեղի աջակցող և միջազգային այլ թիմերի հետ, փրկարարական տարբեր միջոցների կիրառմամբ Թուրքիայում աղետի գոտուց փլատակներից դուրս են բերել 3 դուժացի։ Լայնածավալ որոնողական, այդ թվում կինոլոգիական խմբերով աշխատանքների արդյունքում 2 երկրներում փլատակներից դուրս են բերվել զոհերի 20 մարմիններ։ Հալեպում հայ փրկարարները որոնողափրկարական աշխատանքներին զուգահեռ տեղի հայ համայնքի համար կազմակերպել և անցկացրել են ուսուցողական դաս, ինչպես գործել երկրաշարժի դեպքում թեմայով։ Հայկական թիմերը Հայաստան վերադարձան փետրվարի 14-ին Սիրիայից օդանավով և փետրվարի 17-ին Թուրքիայից ծամաքային ճանապարհով։ Որոնողափրկարական աշխատանքներին իրականացնելու նպատակով Թուրքիային ժամանել 40 երկրի մոտ 174 որոնողափրկարական թիմեր և Սիրիա 5 երկրի 8 թիմեր։ Այսօրվա առավոտյան ժամը 8-ի դրությամբ նախնական տվյալներով Թուրքիայում զոհվել է մոտ 41,000 մարդ, Սիրիայում 8,500, այսինքն 2 երկրներում զոհերի թիվը հասնում է մոտ 50,000-ի։ Եվ վիրավորվել է համապատասխանաբար 110,000-ի մոտ Թուրքիայում և 10,000 մարդ Սիրիայում։ Շինությունների առումով Թուրքիայում մոտ 84,000 շինություն ավերվել է ամբողջությամբ կամ մասնակի կամ ենթակայ փլուզման, իսկ Սիրիայում այդ թիվը կազմում է մոտ 4,000։ Երկրաշարժից հետո տարածաշրջանում հետցնցումների թիվը գերազանցել է 4,000-ից։ Հավատացում, ասենք հարցերին։ Խնդրեմ ներկայացեք։ Երեք քաղաքացու փրկել ենք Թուրքիայում, 20 զոհերը Սիրիայում և Թուրքիայում, 10-10 համապատասխանաբար։ Հարցեր։ Թուրքիայում ինչպիսին է վերաբերմունքը։ Շատ լավ, շատ լավ են վերաբերվում, շնորհակալություն են հայտնում, որ գնացնենք, աջակցանք, օգնենք, շատ լավ է վերաբերվում։
Հավելեմ առաջի իսկ վարկյանից օթանավից իշնելուց վերաբերմունքը արդեն միայն երախտիքի ու շնորհակալական խոսքեր էր, թե անցորդների, թե տեղամասում աշխատելուց։ Դրա մասին մենք տեղեկացանք, յուրաքանչյուր օր հանդիպում էինք մենք տեղի իշխանությունների և միջազգային թիմերի համակարգման, ոնց որ հանդիպում էր լինում։ Դրա մասին մենք իմացանք փետրվարի 11-ին, եթե չեմ սխալվում, այդ քաղաքը գտնվել է միայն 200 կիլոմետր հեռու, և Թուրքիայի արգոս նախարարության ներկայացուցիչները հերքեցին այդ տեղեկատվությունը։ Նույն տարածքից ենք անել երեք ողջերին, ուղ տարեկան աղջնակեր առաջինը, հաջորդ օրը նույն տարածքից անել են 20 տարեկան և 24 տարեկան երկու աղջիկ։ Աղետի գոտին մեր համար նորություն չի, թիմի համար նորություն չի, մենք պարբերաբար դասընթացներ ենք անցկացնում և նմանատիպ աղետներին մոտ տեղամասեր ունենք, թե փլուզման տեսքով և այլն և այլն, այսինքն մեր թիմի համար դա նորություն չէր։ Թուրքիայում փլուզումները մի փոքր տարբերվում էին Սիրիայի փլուզումներից, որտեղ Սիրիայում փլուզվել էր ամբողջովին, եթե շենքը փլուզվել էր, ինքը փլուզվել էր ամբողջովին, այսինքն կարող կոնստրուկցիաները, երկաթբետոնյա կառույցները փշվել էր համարը ամբողջովին, իսկ Թուրքիայում մի փոքր այլ էր եղել, որտեղ հնարավոր էր եղել, որ ոչ մարդիկ լինեին, և ի պատի մեր փրկարարներ իրանք տան և այդ երեք հանձին կարողացան դուրս բերել։ Իսկ Սիրիայում ամբողջովին, գիտեք ոնց, ինքը հողի շերտ էր հիմնականում վերածված, փլուզումը նման էր խոշոր հողի շերտի։ Եթե համատելում լինենք սպիտակի երկրաշարժի հետ, ստեղ մի փոքր տարբերվում էր, ես Սիրիայի մասին երկու բառ ասեմ, Սիրիայում բավականին շատ շենքեր շինություններ կային կանգուն, հատկապես քաղաքի կենտրոնական մասերում, փլուզումները հիմնականում տեղ են ունեցել ծայրամասերում, և կարծես թե մեծ մասը նոր կառուցված շենքերում, ինքը նման չէր այդքան իրանց կառուցվածքով և երևի թե ամրությամբ մեր սպիտակի երկրաշարժի փլուզումների, որտեղ ես ինքս մասնակցել եմ նաև սպիտակի երկրաշարժի հետևանքների վերացմանը, մեզ մոտ մի փոքր տարբերվում էր նույն Սիրիայի երկրաշարժի հետևանքների ընդհանուր տեսքից։ Հանգես տանալ ունենք, որը որ իրոք մասնակցել են Պարսկաստանի երկրաշարժի ժամանակել են եղել, նաև ունենք 1999 թվականի Թուրքիայի երկրաշարժանը, որպես ունենք տղաներ, որ մասնակցել էին, ու տղաների մեջ կան էլի մարդիկ, որը որ երկրաշարժի փորձ ունեին։ Այստեղ նորություն չէ, ուզում ասի նորություն չէ մեզ համար, ի ոչ պլատակը, ոչ երկրաշարժը։ Բնականաբար, այո, մեր աշխատանքը չի կարող ես լինել։ Եթե մենք շփվում ենք կենդանի ոչ և դիակների հետ, դա չի կարող հեշտ լինել, մենք հերթափոխով 24 ժամը հատկապես առաջին մի քանի օրը, որտեղ մտածում ենք, որ հավանականությունը մեծ էր,
կենթանի մարդ փրկելու, մենք 24 ժամը ռեժիմով աշխատել ենք իրար հետապոխը փոխելով, և դա չի կարող ընդհանուր առմամբ հեշտ աշխատանք համարվել։ Նշեցիք, որ շատ երկրներից կարական ժողկատներ կային, որոնց հետ նաև համագործակցած կլինեք, հետաքրքիր է, երբ որ համեմատում ենք մեր կարական ժողկատների հետ, իրենք հետ տեխնիկական հագեցվածությամբ, թե օրինակ ինչ-որ փորձի փոխանակման նաևորման լինի, գործակցությունը ինչպես է մեր ժողկատների հետ, ու կան օրինակ ինչ-որ սահմանափակումներ, որ այլ երկրներում են, մենք ունենք եւս հետաքրքրեցնա։ Տեսեք, խոսքիս մեջ նշեցի, պատահական թիմ չի գնացել, գնացել է հենց հատուկ որակավորված թիմ, 10 տարի մոտակայքում ծրագրի շրջանակում ենք, 15 թվականին անցանք որակավորում և 22 թվականի սեպտեմբերին վերաբորակավորվեցինք, այսինքն ստանդարտների համապատասխանեցված ենք, թե ունենք գույքը, թե ունենք, ոնց որ ստանդարտ լեզու կա միջազգային կարական թիմերի խոսալու, մենք այդ թիմի անդամներից մեկն ենք ու բավարարում ենք բոլոր պահանջներին։ Ընդհանուր գույք սարքավորումների միատեսակ են հիմնականում և նկատի ունեմ որոնող սարքերը և են սարք գործիքներն ու սարքերը, որոնցով իրականացնում ենք նաև կարական աշխատանքներ։ Ընդհանուր շատ քիչ է տարբերվում մնացած միջազգային թիմերի գույք սարքավորումից կամ տեխնիկայից։ Հարցեր։ Այն ասացիք, որ հատուկ պատրաստված ժողկատներ մեկն է, այդ ասեք, եթե թվային հնարավոր վերաբերյալ Հայաստանում հիմա այս իրավիճակներին պատրաստ քանիքը կարծիքն այսպես տարբերակումի։ Ունենք նման տարբերակում, մեր միջազգային, որակավորված միջազգային թիմը, որը նախորդ տարի, ինչպես ասեցի, նախորդ տարի վերջին անգամ որակավորվել, գործում է Մակ Եհովանու ներքո, թիմը 50-ականոց թիմ է, ունենք նաև 100-ականոց, պայստային թիմ, դա ինչի համար է, որ Աստված մի առարձ է, նմանատիպ դեպքերի ժամանակ, եթե ինչ-որ մեկը հիվանդանում է, կամ ինչ-որ մեկը գործում է մեջը, մեկ պայստային ստամբարան լրացնում ենք նրա տեղը։ Եվ ունենք քաղաքային որոնողապրկարարական թիմեր Հայաստանի 4 մարզերում, դրանք նույնատիպ, մոտավորապես նույնատիպ թիմեր են, և ամեն տարի նրանք նույնպես որակավորում են անցնում։ Այսինքն բավականին Հայաստանի Հանրապետության համար այս պայմանության բավականին մեծ որակավորված թիմեր ունենք, 4 թիմ և միջազգային թիմը, և մենք պատրաստում ենք նաև այդ թիմերի ներքին որակավորված թիմերի քանակը շատ ավելի։ Չկան ասեք, որ մեր միջազգային թիմ աշխատանքային, պատասխանեմ ձեր հարցին, մեր միջազգային թիմը, թիմի անդամների մի զգալի մասը բավականին իրական դեպքերի բավականին փորձ ունի, այսինքն տարբեր երկրներում մասնակցել են որոնողապրկարարական աշխատանքների, հետևանքների վերացման աշխատանքների և այլն։ Ներքին որակավորված թիմերը, դրանք միշտ ամեն տարի անցկացնում ենք, մենք երկրաշարժին շատ մոտիկ սցենարներով անցկացնում ենք վարժանքներ, և բացի դրանից նաև իրենք շփվում են միջազգային թիմի հետ, մենք անցկացնում, օրինակ նախորդ տարի անցկացրել ենք 5 թիմերի ներգրավվածությամբ վարժանք, որը բավականին մոտ է միջազգային ստանդարտներին։ Չկան հարցեր։ Երեք է ավարտենք ասուլիս։ Մենք երկուսս եղել ենք Սիրիայի թիմում և մեր կոլեգաները Թուրքիայի թիմում են եղել, երկու կոլեգաները։ Խնդրեմ, ներկայանեք դուք։ Փրկարար ծառայության, փրկարարական ուժերի վարչության պետ գնդապետ Գևորգյան։ Արմեն։ Եվ ազգանունը։ Գևորգյան Արմեն։ Հատուկ նշանակության փրկական աշխատանքների իրականացման կենտրոնի պետ գնդապետ Հայկ Նախբելյան։ Եվ դուք էլ ներկայացեք ու ավարտեք։ 10-րդ փրկարարական ժողկատի հրամանատար Սերգեյ Բիդյան։ Շնորհակալություն։ Ես երեք թե ավարտեմ։ Եմ մեկ հարց եմ ունեցել։ Վերջին հարցը, խնդրեմ։ Որքան ժամանակ է նախատեսված մենք ինքնաբավ էինք 7 օրվա համար, բայց
աշխատանքներ կային, կային առաջադրանքներ մեր կողմից իրականացնել հետախուզություններ մի քանի շենքերում, աշխատանքները ավարտեցին ամսի 15-ի երեկոյան։ Շնորհակալություն։